Իշխանությունները հազիվ թե ընդառաջ գնան Ռաֆի Հովանիսյանի պահանջներին եւ առաջիկայում համապետական ընտրություններ նշանակեն, համոզված է Դաշնակցական պատգամավոր Աղվան Վարդանյանը։ Ռաֆի Հովանիսյանը իր նվազագույն շեմը հայտարարել է արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ես չգիտեմ, իշխանությունները պատրաստ են նման քայլ եւ դա իրատեսական է թե ոչ, բայց եթե նույնիսկ դա չէ, իշխանությունը պարտավոր է առաջարկել այնպիսի լուծում, այնպիսի հանգուցալուծում, որ մենք կարողանանք առաջիկայի տային անցկացնել աշխատանքով եւ ոչ թե լարվածությամբ։ Քաղաքական լարվածության հանգուցալուծման համար Աղվան Վարդանյանն առաջարկում է փոխել սահմանադրությունը եւ ընտրական օրենսգիրքը։ ԲՀԿ խմբակցության քարտուղար Նաիրա Զորաբյանը հույս ունի, որ իշխանությունն ու ընդդիմությունը կերխոսեն եւ լուծումներ կգտնեն։ Տիկին Զորաբյանը տեղյակ է, որ քաղաքական որոշ ուժեր ընդդիմադիր պատգամավորներից պահանջում են վայր դնել պատգամավորական մանդատները քաղաքական ճգնաժամ ստեղծելու համար։ Ես ինքս չեմ տեսնում դրա անհրաժեշտությունը, որպեսզի կամավոր որևէ քաղաքական ուժ հրաժարվի խորհրդարանական ամբիոնի գործիքից։ Նաիրա Զորաբյանն ասում է, թող որևէ մեկը հիմնավորի, թե ինչու պիտի այդ ամբիոնը չօգտագործեն ընդդիմադիր ուժերը եւ իրենք կքննարկեն այդ հիմնավորումը։ Հանրապետական Գալուստ Սահակյանի կարծիքով մանդատները վայր դնելն աշխատող տարբերակ չէ։ Մանդատները վայր դնելու այդ պրոցեսներով անցել ենք ժամանակին, նույնիսկ ունեցել ենք ընդդիմություն, որ 1 տարի տարուկես խորհրդարան չի մասնակցել, բայց չի գնացել մանդատները դնելու։ Գալուստ Սահակյանը ընդդիմությանը զգուշացնում է, հույս չունենակ, թե մանդատները վայր դնելով կառաջանա խորհրդարանը ցրելու անհրաժեշտություն։ Մանդատներ դնելը դա նշանակում է, նրանք ովքեր ազգային ժողովում կմնան քաղաքական խմբերը, տոկոսային հարաբերություններով պիտի ավելանան մյուս պատգամավորների։ Նաեր Արշակյան, Սևակ Մեսրոպյան, ԱԵՊՖ։